Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է հունվարի 13-ի համար։ Օրը երեքշաբթի է և տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին հունվարի 13-ին։ Ինչպես միշտ ձյունիկներս էի մոռացել։ Հարգելի խոյեր, այդ օրը ճանապարհ եք գնալու, նաև տանից դուրս եք կարող ճանապարհ գնում կամ ինչ-որ մարդիկ կարող են գալ ձեր տուն այդ օրը։ Նաև տան հետ կապված իրադարձություն է, միգուցե տեղափոխություն է, միգուցե առիթ է գնում եք այդ տուն կամ ձեր տանն է այդ առիթը գալիս են ձեր տուն։ Նաև տան գնում եք տուն նայելու ուղղակի այդ օրը։ Եվ ուշադիր եղեք, այստեղ ընտանիքի անդամներով մեկը մյուսի հետ կարծես չի համաձայնվում, միգուցե հենց կարող է տան հետ կապված հարցերում է, միգուցե առիթի հետ կապված հարցերում է, ինչ-որ մի բան է, որը մեկը մյուսի հետ չի համաձայնվում։ Եվ դա կամ կարող եք մեկը մյուսին կպնել, վիրավորել, կամ ուղղակի թեթև վիճաբանություն ունենալ կամ նաև լեզվակռիվ։ Եվ օրվա վերջ կմտածեք ինչ-որ բանի մասին, կարող է ինչ-որ ելք եք փնտրում կամ այն ինչի մասին, որ մտածում եք կամ ում մասին, որ մտածում եք, ձեր տրամադրությունը բարձրացնում է, միգուցե մտածում եք, ահա այսպես կարելի անել, եւ հենց դա էլ ձեր տրամադրությունը բարձրացնում է ուղղակի։ Այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մտածում, օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին հունվարի 13-ին։ Հարգելի ցուլեր, այդ օրը ճանապարհ եք գնալու կամ ձեզ սիրելի մարդիկ կգան ձեզ մոտ, ձեր հարազատ կամ դուք եք գնալու նման մարդկանց մոտ։
Նաև այդ ճանապարհը ձեզ համար շատ լավ կլինի, դուք ձեզ սիրված կզգաք, լավ կզգաք, ոնց որ ուրախ եք, որ գնում եք այդ ճանապարհը, ուրախ եք, որ գնում եք այդտեղ, որտեղ գնում եք։ Նաև կարող գնում եք ինչ-որ մեկին հանդիպելու եւ այնտեղ ձեզ սիրո խոստովանություն են անում կամ դուք եք անում։ Կարիերայում մի փոքր բարձրոնք կա, շատ չէ, բայց առաջ խաղացում ունեք կարիերայում։ Նաև հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղամարդու հետ։ Երեկան մի փոքր տխրում եք։ Չգիտեմ ինչու, այստեղ ինչ-որ բաներ չկան։ Տխրության զգացում է լինում, հա, ոնց որ մենակության զգացումը, դա ձեզ տխրեցնում է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկվորյակների։ Ինչ է սպասվում եկվորյակներին հունվարի 13-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օրը առաջ խաղացում ունեք աշխատանքում, նաև կարող է պաշտոնի բարձրացումը, պաշտոնի ստացումը, դեր գործերը առաջ կգնան, բիզնեսը առաջ կգնա, այստեղ նաև եւս առաջ խաղացում ունեք, մի խոսքով մեկը մյուսից հետո, հա, առաջ խաղացումներ կան։ Նաև տատանվում եք, ինչ-որ մի բան է ձեզ տանջում, ոչ թե ծանր թեթև եք անում, այլ հենց տատանվում եք անել, չանել, հա, ասել, չասել, այդպես։ Դա է ավելի շատ։ Եվ միգուցե այստեղ նշում եք աշխատանքի հետ կապված ոչ մի բան, գուցե պետական աշխատողի հետ եք նստում սեղանի շուրջ։ Ամենայն դեպս ինչ որ մի բան կա, որը կարող եք նշել, ոմանք կարող է հենց աշխատանքի եք ընդունվում, այդ բիզնեսը կարող է առաջ է գնում, դա եք նշում կամ առաջ խաղացումը։ Խոսքով ինչ որ բաներ կան, որ կնշեք այդ օրը։ Աշխատանքի հետ կապված։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին հունվարի 13-ին։
Հարգելի խեցգետիններ, այդ օրը ինչ-որ բան եք ձեր ձեռքից բաց թողնելու, հետո ոնց որ թե չեք զղջում դրա համար, այստեղ նաև ունեք հանկարծակի անսպասելի լուր, սա ինչ-որ մի բան փուչկի նման պայթում է, հա, ոչ թե հանկարծակի լուր է, ինչ-որ բան է, որ այսպես կպայթի, նաև դա խարդախություն է, որ կարող են մարդիկ փորձել ձեզ խաբել, մոլորեցնել, դա համար ուշադիր եղեք։ Ինչ-որ մի բան է փակ ձեզ մոտ, շուտ եք տատանվում, դրա համար ելքը չեք կարողանում գտնել, եթե հստակ մտածեք, ապա կկարողանաք ելքը գտնել։ Ուղղակի կամ այդ օրը դեռևս ոնց որ տատանվում եք, դեռևս չեք կարողանում այդ հարցը անել, մտածում եք ինչպես անել։ Եվ տան հետ կապված ինչ-որ հարցեր են, միգուցե դա է փակ, միգուցե դա չի ստացվում, միգուցե տեղափոխություն է, միգուցե այնտեղ առիթ է, կամ մտածում եք ինչ անեք եւ դրա համար կարող է հյուր եք ունենալու, օրինակ իրիկունը եւ մտածում եք ինչպես գնաք խանութ, տեսնում եք խանութները փակ են, տատանվում եւ ոչինչ չեք կարող անել։ Նաեւ ընտանիքի անդամները կարող են վերադառնալ տուն, եթե դրսում են ապրում, այնպես ինչ որ բան է, որը տան հետ է կապված, այն էլ երեկոյա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք առույցների։ Ինչ է սպասվում առույցներին հունվարի 13-ին։ Հարգելի առույցներ, այդ օրը առավոտյան կամ հիվանդանոցում ինչ-որ մեկը ունեք, ում մոտ պետք է գնաք կամ ոչ, բժշկական կենտրոն եք գնում։ Օրվա ընթացքում կարող եք վիճել ձեր ընտանիքի անդամների հետ, ձեր հարազատների հետ, ձեր երկրորդ կեսի հետ, պետք է այստեղ զգույշ լինել, եթե չեք ուզում վիճել։ Եվ լուսավոր ոչ մի բան է տեղի ունենալու ձեզ մոտ, ձեր գործերը առաջ կմղեք դրանից հետո, տրամադրությունը կբարձրանա, հա, եւ դա կարող է կապված այն գործերի հետ, որը կկարողանաք առաջ տանել։ Այսքանը ձեզ համար, միգուցե այստեղ նաեւ հարաբերություններ են, հա, որ վիճել եք, հետո հարաբերությունները նորմալացնում եք, եթե ոչ, ապա դա գործերին է վերաբերվում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին հունվարի 13-ին։
Հարգելի կույսեր, այդ օրը կարող եք շուտ արթնանալ կամ նաև երկար քնել, նաև սա շուտ քնել կամ որովհետև ինքը եւ վերևում է եւ ներքևում է, կամ կարող է լինել կամ առավոտյան է վերաբերվում կամ երեկոյան։ Առավոտյան ինչ որ մենակության զգացում է ձեզ մոտ, կարող եք միգուցե երազեք տեսել ոչ այդքան լավ եւ դրա համար այդպես արթնանում եք մի փոքր մելամաղձոտ, մի փոքր տխրում, ինչ որ նման բաներ են։ Եվ հետո ձեր գործերը առաջ կտանեք, դուք ինքներդ եք ձեր գործերը առաջ տանելու, ժամանակ կունենաք, հա, դրա համար, հա, այդ տխրությունը բաց կթողնեք եւ ոնց որ կանեք ձեր գործերը։ Օրվա կես կսպասեք ինչ որ մեկին, հնարավոր է որ տղայի եք սպասում, եթե իրեն եք սպասում, ապա կհանդիպեք, կխոսեք, եթե ոչ դեռ, հա, ինչ որ սպասման մեջ եք լինելու եւ առանձին ինչ որ ժամ հետո, ոչ տղայի կհանդիպեք, իր հետ կխոսեք, կշփվեք։ Նաև դա կարող է նոր ծանոթություն է ոմանց համար։ Եվ լավ լուր կլսեք, երեկոյան բարի լուր կլսեք, որը որ ձեզ կուրախացնի բավականին շատ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կշարքների։ Ինչ է սպասվում կշարքներին հունվարի 13-ին։ Հարգելի կշերտներ, այդ օր առավոտյան արթնանում եք տատանվելով։ Արթնանում եք ու սկսում եք ինչ-որ բաներ, կարող է հագուստի մեջ եք տատանվում, ինչ հագնեք, ուր գնաք առաջինը, միգուցե աշխատանք եք փնտրում, միգուցե ինչ-որ մի բան է, որ ինչ անեմ, ինչպես անեմ, հա, այդպես ինչ-որ բաներ են։ Օրվա ընթացքում կարող եք ոչ հնարավորություն ձեր ձեռքից բաց թողնել, երկար եք մտածում, միգուցե դրանից է, հա, պետք է ավելի արագ անել ինչ-որ բան։ Նաև ձեր առջև դռներ են բացվելու, հաջողություն ունեք, կողնակ ավելի հանգիստ անել յուրաքանչյուր գործ, բայց երեկոյան այստեղ պետք է ուշադիր լինեք, որովհետև վեճ կա, իրար վիրավորանք, իրար չհասկանալ ձեր զույգի հետ կամ ձեր ընտանիքի անդամների հետ, եթե զույգ չունեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին հունվարի 13-ին։
Հարգելի կարիչներ, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղայի հետ, միգուցե նոր ծանոթություն է, միգուցե ձեր տղան է, միգուցե մեկն է, որ օգնում է, ձեզ ձեռք է մեկնում, տատանվում եք եւ այդ տատանման ընթացքում բավականին էմոցիոնալ կլինեք, այնպես հովեսով կմտածեք ինչ անեք, ինչպես անեք, ինչ որ պահեր են ձեզ մոտ։ Նաեւ հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղամարդու հետ, տարեց անձնավորությունը կարող է նաև լինել պետական աշխատող, տնօրենը, մենեջերը, այդպես։ Նաև հեռախոսազանգ ունեք այդ օրը, որը ձեզ համար կարևոր է կամ դուք եք զանգահարում կամ ձեզ են զանգահարում։ Հաջողություն ունեք օրվա ընթացքում, գործերում, աշխատանքում, բայց այդ հաջողությունը ոնց որ այստեղ խոչընդոտներ կա, ոնց որ շատ երկար չի տևում կամ հետևից ինչ որ մի խոչընդոտ կա, որը ոնց որ մի պահ կանգնացնում է այդ հաջողությունը եւ հետո ինչ որ բաներ են ուշանում, հետո ինչ որ մի բան պետք է սպասեք, ինչ որ մի բանի, որտեղ խոչընդոտ կա։ Միգուցե լիարժեք հաջողություն ունենալու համար է դա, հա, ոնց որ լիարժեք այդ հարցում, այդ ոլորտում հաջողությունը ունենալու համար վերջնական, հա, ոնց որ պետք է խոչընդոտները հաղթահարվի, բայց դեռ ժամանակ է պետք։ Այդ ժամանակը կամ կարող է լինել 1 ամիս կամ 3 ամիս։ Ամեն մարդ գիտի մոտավորապես ինչի մասին եմ ես հիմա ասում, ինչ խնդիր կա իր մոտ, որ հաջողություն չի ունենում եւ արդեն դες համար պետք է պարզ լինի։ Եվ կարող է նաեւ ուշացումը լինել ուղղակի ինչ որ մի տղայի հետ կապված, հա, կարող է իմանաք, որ այդ տղան դեռևս ուշանալու է, դեռևս 1 ամիս պետք է սպասեք իրեն, որպեսզի գա կամ ինչ որ մի բան անի ձեզ համար։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին հունվարի 13-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը կարիերայում մի փոքր առաջխաղացում ունեք, գուցե պաշտոն է կամ ոչ առաջադրանք է, որից հետո, հա, ոնց որ ինչ-որ մի բան ձեզ մոտ առաջ կգնա այդ ձեր գործերում։ Նաև ոչ լուսավոր մի բան տեղի կունենա, որ ձեր տրամադրությունը կբարձրացնի, դա կարող է լինել ուսման կենտրոնից, բժշկական կենտրոնից, ոչ պետական հիմնարկությունից, այնտեղ դատական գործընթացներ են եւ այլն, հա, նմանատիպ ոչ հարցերից։ Եվ այստեղ առիթ է կարծես թե երեկոյան սեղանի շուրջ եք նստելու կամ տան անդամներով ինչ-որ բան եք նշելու, միգուցե այդ լուսավոր մի բան եք նշելու, կամ բնակարանամուտ եք նշում, միգուցե տուն եք գնել կամ վարձով եք տեղափոխվել եք, ինչ-որ մի բան է, որը այստեղ ոնց որ տան անդամներ են կամ տան մեջ է, ինչ-որ սեղանի շուրջ եք նստելու։ Կամ սեղանի շուրջ եք նստելու, հետո տան մասին ինչ-որ բաներ քննարկեք ինչ-որ մեկի հետ։ Ուզում եք վաճառել, հա, որ սեղանի շուրջ նստած ընտանիքի անդամներով ոչ բաներ եք քննարկում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։
Ինչ է սպասվում այդ եղջյուրներին հունվարի 13-ին։ Հարգելի այդ եղջյուրներ, այդ օրը օձեր կան ձեր շրջապատում, ինչպես միշտ, գիտեք, զարմանում եմ, որ ձեզ մոտ չի լինում, հա, ինձ մոտ էլ է դե, ես էլ եմ ասցենդենտով այդ եղջյուր եւ միշտ օձերը շրջապատված են, միշտ, յուրաքանչյուր վայրում, յուրաքանչյուր տեղ, որ գնում եմ, անպայման կան մարդիկ, ովքեր որ պետք է աչքերը ֆրցնեն վրաս, պարտադիր է դա, առանց դրա ես չեմ կարող ապրել։ Չեմ կարող ինչ-որ միտեղ մտնել եւ բոլորը այդպես շատ հավեսով դիմավորեն կամ ժպտան, ես հայացքները նկատում եմ այդ աչքերը ֆրցնել, չգիտես ինչեր, հանում են երկինք, իջացնում են, եգուցե ձեզ մոտ էլ այդպես է։ Եվ դե նման մարդկանց հետ ես արդեն իսկ չեմ շփվում, իրենց հենց նույն րոպեից սկսած առհամարում եմ, հենց նույն վայրկյանից։ Իրանք ավելի են այդ պահին ոնց որ փրփռում։ Նաև տան հետ կապված ոչ հարցեր ունեք, նա վրա առիթ է, նա վրա օծերը տան հետ է կապված, կարող հյուր եք ընդունում ինչ-որ մեկին, որի հետ եւս մեկն է կարող որ օծ է, կամ այդ օծերն են, իրոք մտնում են ձեր ընտանիք, քիթմցնում են ձեր հարաբերություններ, ձեր ընտանիքի հետ կապված յուրաքանչյուր հարց։ Դա նաև ուղղակի առիթ կարող է լինել, որ գնաք կամ պատրաստվում եք, նաև դա ինչ որ տան հետ կապված հարցեր են, գուցե տուն եք մաքրում, միգուցե ինչ որ բաներ եք անում։ Նաև օրվա ընթացքում որևիցե նամակ կստանաք, տեղեկատվություն, հնարավոր է փաստաթուղթ է շատ կարևոր, կամ ինչ որ մեկից SMS եք ստանում, եւ գործերը առաջ կտանեք։ Ձեր կարիերան առաջ է գնում, շատ չէ, բայց տարբերությունը ամենայն դեպս կնկատեք։ Որ կամ ավելի շատ գործ կա, կամ ավելի ուրիշ ձև են ձեզ վստահում, կամ ավելի կարևոր գործեր եք անում։ Իսկ եթե բիզնես է, ապա ոնց որ շատ վաճառք կամ ինչ որ պատվերներ կամ նմանատիպ ոչ պահեր կարող են լինել։ Բայց դե սա ոնց որ այդքան շատ չէ։ Ես մի անգամ խոսել եմ այս քարտի մասին, որ նա ըստ դիրքի տարբեր նշանակություններ ունի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին հունվարի 13-ին։
Հարգելի ջրհոսներ, այդ օրը ձեր շրջապատում երկերեսանի մարդիկ կան, նաև որովհետև լավ լուր եք լսելու, բարի լուր եք լսելու եւ կամ անմիջապես շրջապատում են ձեզ, որովհետև լավ պահեր կան ձեր կյանքում, կամ ուղղակի ոնց որ թե ձեզ համար իբր ուրախ են, բայց նման բան տեղի չունեն, նման բան չկա։ Ուրախ չեն ձեզ համար, որովհետև երկերեսանի են իրենք։ Նաև այստեղ ինչ որ անսպասելի կտրուկ կամ պետք է ոնց որ հանդիպեք ոչ տղամարդու, կամ ինչ որ քայլ կարող են անել, դուք կարող եք քայլ անեք, կամ ինչ որ մի որոշում կայացնեք այդ պահին, բայց հետո ձեր ձեռքից ոչ հնարավորություն եք բաց թողնում։ Միգուցե սխալ եք անում այդ պահին ինչը որ անում եք, այդ տղամարդու հետ կապված։ Գուցե ուզում եք ձեզ հետ հանդիպել, օրինակ, եթե սիրային թեմա է, այդ պահին կտրուկ մերժում եք, եւ հետո հնարավորություն ձեր ձեռքից բաց եք թողնում, հետո մտածում եք, բայց չէ, լավն էր, ոնց որ արժեր գոնե մեկ հնարավորություն տալ կամ նա մի խոսքով։ Եվ յուրաքանչյուր բան այստեղ կարող ձեր տնօրենն է, ինչ որ մի բան է առաջարկում ձեզ։ Ինչ որ կտրուկ, ինչ որ բան է կամ դուք եք անելու իր նկատմամբ, կամ ինքը, կամ պատասխանն է կտրուկ լինելու, որից հետո ինչ որ մի բան այստեղ ոնց որ ձեր ձեռքից բաց թողնված պահ կա։ Ոնց որ այդ կտրուկը պետք չի կարծես թե այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին հունվարի 13-ին։ Հարգելի ձկներ, այդ օրը բարի լուր եք լսելու, լավ լուր եք լսելու, նաև կարող եք վիճել ինչ-որ մեկի հետ օրվա ընթացքում և այն ինչը, որ ձեզ համար շատ մի լուսավոր մի բան էր տեղի ունենալու, դա խոչընդոտներ է լինում արդեն, այդ լուսավոր բանը տեղի չի ունենում։ Միգուցե հենց այդ վիճելու արդյունքն է, միգուցե այդ թեման է, որ պետք է չվիճեիք ուղղակի։ Պետք է կարողանայիք զսպել ձեզ, եթե կարող եք, օրինակ այդ օրը զսպել ձեզ, ապա ոչ է լուսավոր մի բան տեղի կունենա, եթե ոչ, ապա ոնց որ կանգնացնում եք այն պահը, որ ձեզ համար պետք է լավ լիներ։ Ինչ որ մի ձևով, այդ վիճելու գնով, ինչ որ մի բան է տեղի ունենալու։ Նաև օրվա վերջ կարող եք հանդիպել կամ խոսել ոչ տղամարդու հետ, կարող է մասնագետ է, կարող է ձեր հայրն է, ամուսինն է, ինչ որ տարեց անձնավորությունը, ում հետ որ կարող եք խոսել կամ հանդիպել։ Եվ դա կարող է լինել ձեր տնօրենը, կարող է ամեն ինչը ձեր աշխատանքի վայրում է կատարվում։ Եվ ոնց որ ասում են, ձեզ պետք է լավ գործ տային, վեճի պատճառով ասում են, ուրեմն դու չես կարող։ Դեմար լավ ուսումնասիրեք այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։